Երեք մաշտոցի պուրակից բերման ենթարկված երիտասարդները բարձրաձայնում են ոստիկանական բռնությունների մասին։ Գևորգ Սաֆարյանը այսօր դատաբժշկական փորձաքննության ենթարկվեց։ Ոստիկանական բաժանմունքում նրա համար 3-2 անգամ շտապօգնություն են կանչել։ Բժիշկները ախտորոշել են ոտքի սալջարդ։ Մեծ զրույցում պատմում էր, որ բռնությունները սկսվել են դեռ այգում, երբ մարդաշատ հատվածից իրեն մեկուսացնելով ոստիկանները սկսել են հարվածներ հասցնել։ Ոտքերով եւ ձեռքերով սկսեցին խփել։ Որից հետո ինձ ձեռքից ոտքից վերցրած տարան ոստիկանական մեքենա, որտեղ ոստիկանները սխմեցին ինձ 2 ԲՄ նստատեղի արանքում, հատակին, ու սկսեցին խփել բռունցքներով եւ ոտքերով, իմանալով որ ցավոք տեղա, խցունքը դրել էր ոնց պարանոցի շրջանում ու խեղդում էր։ Ձեռքս բռնեց ոլորեց ջարդելու չափ, երբ ես սկսեցի գոռալ, որ դու ջարդում ես ձեռքս, ինքը ասաց՝ լավ եմ անում, ես ձեզ պիտի ցավ պատճառեմ, ես դիտավորյալ եմ քեզ ցավ պատճառում։ Հայհոյանքներ վանկարկում էին դեղ, որ ձեր նման քաղաքացիները չպետք է ապրեն, ձեզ պետք է վերացնեն։ Գևորգի պատմելով իրավապահները ծեծել են նաև ոստիկանական նույն մեքենայում գտնվող մեկ այլ ակտիվիստի՝ Դվին Իսայանին, փորձելով խեղդել։ Ճանապարհին նա ուշագնաց է եղել։ Իսկ հայհոյանքները Գևորգի խոսքով շարունակվել են նաև ոստիկանական բաժանմունքում, մինչև փաստաբանների ժամանելը։ Բռնությունների մասին պատմեց նաև մեկ այլ մեքենայով բերման ենթարկված Անի Խաչատրյանը։ Իմ մազից քաշելով տարան ու կալյասը շպրտեցին մեքենայի մեջ։ Մեքենայում բավականին լկտի պահվածք էին դրսևորում ոստիկանները, 2 ոստիկան 2 կողմից կալյասը նստել էին իմ գիրկը ու սեղմում էին ամբողջ ուժով, երբ որ ես այսի ոտ չկա շնչելու, ներկայացրեք ձեր օրինական հիմունքը, ներկայացրեք ինքներդ ովքեր եք։ Նրանցից մեկը ձեռքը դրեց վզից ու ինձ խեղդում էր։ ամբողջ ընթացքում ինքը ինչքան ուժոն էր, սեղմում էր իմ փորին, երբ ես փորձեցի հեռախոսով զանգել, ուղակի խլեցին իմ ձեռքից շատ կոպիտ հեռախոսը ու շպրտեցին դիմացի նստանի վրա։ Ամենա շատ անպատիվ խոսքերով վիրավորում էին ինձ։ Ոստիկանները մինչդեռ Երևան միջադեպից հետո Գևորգ Սաֆարյանի նկատմամբ են քրեական գործ արուցել 316-րդ հոդվացի առաջին մասով։ Իշխանության ներկայացուցչի նկատմամբ կյանքի կամ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելը կամ դրա սպառնալիքը։ Մեղադրանքը հաստատվելու դեպքում Սաֆարյանը կարող է ազատազրկվել մինչև 5 տարի ժամկետով։ Նա ազատ է արձակվել քաղաքից չհեռանալու մասին ստորագրությամբ։ Որևէ բացատրություն չէլ կարող տրվել, որտեղ նման դրվակել չի եղել ու առհասարակ ծիծաղելի է, երբ որ քո վրա հարձակվում է մոտ 40 ոստիկան քեզ սկսում ծեծել, հետո քեզ մեղադրում են, որ դու այդ 40-ի վրա ուժ ես կիրառել։ Քանի որ իմ եւ դեմքի վրա ակնհայտ էր արդեն վնասվածքները եւ ցունքս լուրջ վնասվածքներ ունի, պարզ էր, որ ոստիկանությունը բռնություն է կիրառել եւ որպիսի կոսկվի ոստիկանության բռնությունը, ինչպես օրինակ Արագիշտի Կիվիրյանի պարագայում, իրենք են ոնց որ նախահարցակ լինում։ Ավելին, Գևորգը վկայակոչում է տեսանյութեր, որտեղ լսվում է, ինչպես է Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանն անձամբ ցուցում տալիս իրեն բռնության ենթարկել։ Հարուցված քրեական գործն էլ ակտիվիստը համարում է ոստիկանության վրեժը, քանի որ տարբեր ակցիաներից ինքը հայտնվել է իրավապահների ուշադրության կենտրոնում։ Բերման ենթարկված մյուս 6 ակտիվիստների նկատմամբ կիրառվելու է վարչական տույժ։ Անի Խաչատրյանը եւ Արսեն Օհանյանը մտադիր չեն վճարել տուգանքը։ Մենք ոչ մի օրենք չենք խախտել, ոչ մեկ մեզ ինչ օրինական պահանջ չի եղել։ Այդ պահին ոչ մի պահանջ ընդհանրապես չի եղել, այսինքն իրենք ուղղակի եկան ու սկսեցին հրել։ Պաստառ ունեինք, փոքրիկ A4 ֆորմատի թղթեր էին, որոնց վրա ուղղակի գրված էր, որ Մաշտոցի պուրակը սա քաղաքացիական պայքարի արդյունք է։ Պարզապես ուզում էի տեսանկարը, հեռախոսովս տեսանկարը հանեի Շանազարյան Աննային վերման ենթարկելու դրվագը, ու դեռ չհասցրեցի նկարահանեմ, ոստիկանությունից մի հատ մայոր էր, ասաց սրան էլ տարեք։ Ինձ ճանաչելով, որ քիչ թե շատ ակտիվ քաղաքացի, զուտ դրա համար, թե չէ ոչ, այդ օրինական պահանջկոտչվածը, որ իրենք անդրադարձ շեշտում են, որտեղ բացարձակ չկարողացան ասել որնա։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը լուրջ մտահոգված էր այս միջադեպով, ասում է իրեն բարեփոխիչ հրճակած Վլադիմիր Գասպարյանի գլխավորած կառույցում բռնությունը դառնում է իշխող։ Շատ կուզենայի, որ Վլադիմիր Գասպարյանը, ով ակնհայտորեն բռնության սիրահար է, այսպես ասենք, կրթեր իր տգետ ոստիկաններին, զբաղվեր նրանց կրթելու եւ ոչ թե
գրական որոշ բառեր գործածելով, հայտարարելով, կարծես թե ինքը բարեփոխություն, ասենք հեշտակ անվանելով, համարել, որ ինչ-որ բան բարեփոխվել է։ Երբ մենք տեսնում ենք, թե ինչպես են այդ հեշտակները խեղդում, ծեծում, նենգաբար, ես տեսել եմ այդ կադրերը, ինչպես էին Բերման ենթարկում, դա ահավոր է ուղղակի։